Մսամթերքի արտադրությունը բարդ եւ պատասխանատու գործընթաց է, որը պահանջում է բարձրորակ հումք, նորագույն տեխնոլոգիաներ, բարեխիղճ եւ հետեւողական աշխատանք։ Մեր երկրում մսամթերքի արտադրության ոլորտի առաջատարներից մեկը ՄԱԵՍ-ի անկերությունը արդեն երկար տարիներ է այս ամենը մեկտեղում է։ Իր գործնեության տարիների ընթացքում ընկերությունը մշտապես թողարկել է միայն որակյալ արտադրանք եւ աչքի ընկել առաջարկվող լայն տեսականիով։ ՄԱԵՍ-ի մսամթերքի արտադրամասը մշտապես ուշադրություն դարձնելով արտադրանքի որակին եւ հիգենիկ պայմաններին ժամանակի ընթացքում ընդարձակվել է եւ այսօր արդեն գործում է ժամանակակից միջազգային չափանիշներին համապատասխան սարքավորումներով։ Արտադրական նորարարական տեխնոլոգիաների շնորհիվ, որոնք ներմուծված են Գերմանիայից, ընկերությունն ապահովում է բարձրորակ մսամթերքի թողարկում, կատարում ամբողջ արտադրական շղթային մշտական մանրակրկիտ վերահսկում։ Տեխնոլոգիական նորագույն հմտությունների, աշխատակիցների բարեխիղճ աշխատանքի շնորհիվ ապահովում է արտադրատեսական ու բարձր որակը, միաժամանակ պահպանելով սանիտարահիգենիկ բոլոր նորմերը։ Մեր առաջնային խնդիրը նա է, որ տանք բարձրորակ որակով արտադրանք, ինչքան կարող ես պետք է լավ արտադրես, որ սպառողների գոհունակությունը հայտնի։ Որակյալ համեղ ու անարատ մթերքի առաջնային պայմանը տեղական հումքն է, որը ստացվում է ընկերության անաստապահական ֆերմայի ցեղական կովերի եւ խոզերի մսից։ Սեփական հումքային բազայի նկատմամբ խստագույն անաստաբուժական հսկողության առկայությունը եւ արտերկից ներկրված եւ նախապես լուրջ փորձակնություն անցած բարձրորակ հումքը թույլ են տալիս հասնելու մսամթերքի գնի եւ որակի լավագույն համադրությանը։ Գործարան մտնող հումքը նախնական լաբորատոր ստուգումից հետո լցվում է հատուկ տարաների մեջ, որտեղ իրականացվում է մսի վերամշակման գործընթացը, ապա դասակարգվում ըստ ստացվող մթերքի։ Պատրաստի արտադրանքը տեղափոխվում է հատուկ սառնարաններ, որտեղ պահվում է համապատասխան ջերմաստիճանի եւ խոնավության պայմաններում։ Գործընթացին հաջորդում է ավտոմատ լվացման համակարգը։ Ընկերությունը թողարկում է մսամթերքի ավելի քան 100 անուն ապրանքատեսականի, այդ թվում բաստուրմայի, սուջուխի, խոզաբուխտի տեսակներ։ Իրենց համային որակով ու բարձրորակ հումքով ՄԱԵՍ-ին առանձնացնում է նրբերշիկների տեսակները, արհեստական եւ բնական թաղանթներով պատրաստված։ ՄԱԵՍ-ին առաջարկում է վիեննական, մանկական եւ պանրով նրբերշիկների, ինչպես նաեւ սարդելկաների լայն տեսականի։ Պանրով նրբերշիկը մսի եւ պանրի հիանալի համադրություն է, արագ միջոց օգտակար նախաճաշի համար։ Այն պատրաստված է բնական թաղանթով։ Նրբերշիկները վաճառակետերում սպառվում են հատուկ պոլիէթիլենային տոպրակներով։ Բարձրորակ մսամթերքի պատրաստման համար անհրաժեշտ բոլոր պայմաններով ու սարքավորումներով հագեցած ՄԱԵՍ-ի անկերությունը զարգացման եւ ընդլայնման նոր ուղիները մշակում, մեծացնելու արտադրության ծավալներն ու հանրության առավել լայն զանգվածներին ապահովելու անարատ թարմ ու որակյալ մսամթերքով։ Օրերս ընկերությունը ներկայացված էր Made in Armenia Expo 2019 ցուցահանդեսին, որտեղ ևս մեկ անգամ հաստատեց իր սպառողի վստահությունը։ Ընկերության բարձրորակ տեսականու մասին իրենց տպավորություններով կիսվեցին նաև սպառողները։ ՄԱԵՍ-ի միայն մսամթերքից հիմնականում օգտագործում եմ ներփերշիկը աղիքով երեխաների համար, որտեղ իր համայն հատկությունները ուղակի մեզ բոլորիս դուր է գալիս։ Ինձ էլ է դուր գալիս երշիկները հիմնական։ Փորձեցի խոզապուխտով, շատ դուրս եկավ։ Գերազանց, արտակարգ լավ, լավա, շատ լավա։ ՄԱԵՍ-ին հատուկ դիաբետիկների համար առաջարկում են նորույթ՝ հատուկ եղանակով, առանց խոզաճարպի, սերուցքային կարաքով ու անարատ կաթով պատրաստված երշիկների ու նրբերշիկների տեսականին օրգանիզմի կողմից հեշտ է յուրացվում։ Տեղական արտադրանք միջազգային որակ, այս գործելաոճ ընկերության հաջողության գրավականն է։ ՄԱԵՍ-ի։ Ինչը կարող է լինել ավելի սիրելի։ Իհարկե ՄԱԵՍ-ի։